Ես եմ կարում բարձր ծափտամ գոնե դուք տվեք ծափերը։ Ողջույն բոլորին, բեմում է լիգայի ամենապոզիտիվ էլի լավաթիմը։ Չէ, մի անհանգստացեք, ես այսօր մենակ չեմ խաղալու։ Տղերքի հետ բան չի պատահել, չնայած ինչ լինելու էր վաղուց եղել, հա։ Այսօր ես առանձնապես ներկայացնելու եմ յուրաքանչյուրին։ Դիմավորեք Արո։ Ոգևորեք Արոյին։ Արո, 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 նախտարում է դժվարին ճանապարհը, պայքարում է եւ վերջապես նա տեղում է։ Արո ջան, ես միկրոֆոնը տուրա։ Գնաբեր։ Ոգևորում են Արո, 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 նա շարունակում է իր ճանապարհը։ Մինչ Արոն կբերի իր միկրոֆոնը, դիմավորեք Անդոն։ Ում չեմ տեսե, բարև ձեզ։ Մի խոսքով, օբշի պրիվետ։ Անդո ջան, ես ինչ կալասկայա։ Ապեր փոքր երեխուս կալասկենա, միասին սուպերմարկետ էին գնացե, ընդեից եմ գալի։ Անդո, ես սուպերմարկետի կալասկայա։ Վայ քու արա, եսի ասեմ ես երեխին մի ժամա մի հատ ձեն չի անում։ Դաժե պամպերսը փոխելուց ձեն չհանեց։ Անդո այդ երեխեն չի, այդ պապերսով հավա։ Վայ քո արա ջոգեցի ախպեր, վայ երեխեն մի մսի բաժնում ինձ ասպասում, վայ քորանամ ես արա, վայ քորանամ ես։ Չնայած իմ դեպքում, վայ խլանամ ես արա, խլանամ ես։ Գնամ երեխուս գտնեմ։ Վայ Անդո, Անդո։ Դիմավորեք Արոյին։ Ոգևորում ենք նրան, Արո, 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 նա շարունակում է այս դժվարի ճանապարհը, շարժվում է առաջ և վերջապես նա ասում է նշանակետին։ Եվ այսպես ուշադրություն հիմա դիմավորենք Սակոյին, խնդրում եմ միասին բարձր, Սակո, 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 ժողովուրդ, բայց մի րոպե, ախր ինչի համար ենք բարձր գոռում, Սակոն չի լսում, Արո ջան, մի հատ թռի կանչի Սակոյին։ Ոգևորենք Արոյին, Արո, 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 Անդո, հա, Սակոնը տեղան չի երևացել։ Չէ, ապեր իմոտ ոչ մեկ չի երևացել, բայց զաթո երեխուն եմ գտել։ Շատ լավ, աբա, եկեք։ Անդո, ես երեխեն չէ, Սակոնա։ Վայ քու արա, ես ասեմ ես մի ժամա երեխեքի միատ ձեն չի անում, դաժե պամպերսը փոխելուս ձեն չի անեց։ Սակո, ուր ես, նեղացել ես, ասում է ինձ խոս չեք տվել, դրա համար նեղացել եմ, լուրջ։ Հե, կատակ ես ամ վերջն այս տղեն։ Ա, ես էլ էի կատականում, ես զարմանում եմ ձեր վրա, հավատացիք երեխեն տունը նստած ա իր համար։ Վերջն եք տղերք, Արո, Սակոյին գտել ենք, արի։ Շարունակում է Արոն իր դժվարին ճանապարհը, շարունակում է, նա շատ է օգնել, բայց պայքարում է, որովհետև նա շատ ուժեղ է եւ վերջապես նա տեղում է։ Դե տղեք ջան, քանի որ բոլորը տեղում ենք, միանգամից գնացինք։ Տղեք, որ բռնել եմ, է։ Լավ, կատակ էի անում, եկեք սկսենք։ Եվ այսպես շարժվենք առաջ, ինչպես բազմիցս նշել ենք, Սակոն պարոլիմպիկ խաղերի չեմպիոն է։
Եվ այստեղ հարց է առաջանում, ինչու կա պարաօլիմպիկ խաղեր, բայց չկա պարաևրատեսիլ։ Մենք առաջարկում ենք, որ մյուս ևրատեսիլին մասնակցենք մեր քարյակով։ Ոնց որ Բիթլզը էլի։ Հա, բայց ռասկուլա չի տարած Բիթլզը էլի։ Դե ոնց տեսնում եք, ես էլ Պոլ Մակարդին եմ, բարի բուն իմաստով Պոլ Մակարդին։ Տղեր ջան, ես մտածել եմ ու հրավիրել եմ պրոդյուսեր, ով մեզ կօգնի, որ մենք գնանք Եվրատեսիլ ու հաղթենք։ Այս պահին դիմավորեք շատ բարձր ծափերի ներքո սիրված եւ ճանաչված երկիչ Հայկ Դուրգարյան։ Հեյ, ողջույն, ողջույն հարգելիներս, ողջույն իմ ընկերներ ջան։ Ո՞նց եք։ Տղեկ, տղեկ ես ո՞վ ա։ Ոչ տեսել եմ, ոչ ճանաչում եմ։ Անդո ջան, հավատա, որ տեսնեիր էլ չէիր ճանաչելու։ Է, տղեկ, լավ էլի վերջացեք, հայտնի երգիչ Հայկ Դուրգարյաննա։ Հայ ջան, շնորհակալություն, որ չմերժեցիք մեր հրավերը։ Չեք տեսել իր երգեն։ Նե։ Երազներից ակումն է։ Նե, ղուցուն։ Բայց ես ինձ լրիվ հիմա սակոյի տեղն եմ զգում։ Այսինքն, այսինքն բաբշե չեմ լսել այս երգը։ Է, լավ էլի տղեկ, ես մեկը հաստատ լսել եք։ Երևանից մեկը լավ քաղաք չկա, Հայկնա Մարության։ Բարև ձեզ, պարոն նախկին քաղաքապետ։ Մի հատ անհամեստ հարց տամ, էլի, այդ ճիշտա որ ասում են, որ դուք ու Մկոն աշկով աշկ չունեք իրար հետ։ Է, լավ էլի անդո։ Չէ, տղեկ, իրականում ես եկել եմ ձեզ օգնեմ, որպեսզի տանեմ Եվրատեսիլ ու բոմբենք։ Մեկն էլ քեզ օգնի գնաս Եվրատեսիլ։ Իրականում ես ուզում եմ ձեր յուրահատկությունները օգտագործեմ, որպեսզի Եվրատեսիլում իսկապես վերջնականապես հաղթանակ նշենք։ Հոփ, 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 մի ռոպե, մի ռոպե։ Հայկ ջան, պայմանավորվել ենք, չէ՞, որ մեր յուրահատկություններին չենք կպնում։ Պրոբլեմ չկա, ցավը տանը։ Ո՞նց պայմանավորվել ենք, դենց եք անենք։ Առաջինը ի՞նչ ենք անում, առաջինը երկում է մեր Սակոն բարձր ծափարություններ։ Սակոն ձեն չունի։ Այս ցավը տանը հիմա շոու բիզնեսում ով ձեն ունի, բայց երկում են, չէ՞։ Պլյուս իհարկե։ Լավ, շարունակում ենք։ Էդմոն ջան, հələ արիտենամ ինչ կարաս անես ցավը տանը։ Մի հատ քո համար ուժեղ երգ եմ մտածել, շատ ուժեղ է։ Պատրաստ։ Let's go։ Է, Հայ ջան, չեմ հասկանում, ձեռես առնում։ Ոնց, ձեռես ուզում առնում։ Հենց հիմա զանգում եմ, անես ուժեղ ձեռ առնել, ռազմերը տասամ եկե գույնը։ Հայ ջան, լավելի խնդրեցի, չէ՞։ Խնդրեցի հազար անգամ, որ մեր յուրատկություններին չկպնես։ Ուրիշ, ուրիշ, ուրիշ ինչ ես առաջացել։ Ուրիշ, մի հատ ուժեղ դու էդ մտածել ձեր համար։ Արո ջան, գնացինք։ Էլի, հազիվ եմ եկել։ Ի նկատի ունեմ դու էդ, գնացինք, let's go։ Գնաց։ Մի ռոպե, մի ռոպե, ես չեմ երկի ես։ Յանի շատ եմ կարում ոտի վրա կանգնել, մի հատ է կոնքերը շարժում։ Հայ ջան, մենակ մնում էր ծապտայ ու պրծ։ Լավ, չեք ուզում, չեք ուզում, հետ գնացեք։ Անդոյ։ Արի ցավը տանեմ, արի։ Մի հատ քո համար գիտես ինչ երգ եմ մտածել։ Իսկ քո հ մ ա ր ա։ Գնաց։ Գնաց։ Աչե, հայ ջան, ես էս երգը չեմ երգի, չեմ երգի ես։ Լավ, մյուսը, պատրաստ, let's go։ Աչե, չէ, Հայ ջան, ես էս երգը չեմ տենում։ Չես տենում, որ չեմ տենում, ախպեր, ես զարմանում եմ քո վրա, ախպեր։ Տեսել եմ, չէ, ես էլ չեմ երգում, ախպեր։ Լավ, ես գիտեմ ինչ կանենք, չենք երգի, բայց կնվագենք։ Գիտարս բերեք։ Ապա, ապա։ Էլի լավ, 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 լավ։ Անդո, չես տեսել, որ այդ գիտար չի։ Ախպեր, իմ տենալուն, որ մնա էսի դաշնամուրը, դու հայտարարի սկսենք, ախպեր, հայտարարի սկսենք։ Եվ այսպես ուշադրություն, սկսում ենք Անդո։ Շարունակում ենք Սակոն։
մեկ, Արոն։ Տղեքի շարունակ եմ ես լսի ինձ կհասկանաս պես բեմում թիմ նայելի լավան է ծա մեր մոտ միշտ է լավացակոն ամեր թիմի ուժը դե հանդոն էլ աչկի լույսը ունեն երկա թե ոտքեր համել երկա թե ձերքեր Արոն ունի երկա թե ոտք իրա հետ դու չես գծի ոտքի սակոյի փոխարեն իր գործերը կխոսեն կամ էլ խոսքի փոխարեն իր ձերքերը կխոսեն ճիշտ է հանդոն չի տեսնում բայց ո՞ւ մենք լավ ենք տեսնում հանդոն լավ զարմանում ա զարմանում եմ քո վրա դե իսկ ես չունեմ ձախ ձեռք բայց ատո ունեմ աջ ձեռք համ էլ ունեմ ընկերներ ու էլի վեցատել ձեր այսքանը կարճ մեր Սինը մի բողոքի մի լացի Թե դժգո հես քո կյանքից իշի մեզ ու սախկանցի Մի բողոքի մի նվա Սաղասավ ու լավը լավա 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 Ու մեզ մոտ էլի լավա Շնորհակալ եմ ծափարությունների համար, շնորհակալություն բոլորին, իսկ այս պահին ուշադրություն, էլի լավա թիմ և Հայկ Դուրգարյան! Էլի լավա, մեզանից լավը չկա, հումորի լիգայի ամենակշոտ թիմնա, էլի լավա, մեզանից լավը չկա, հումորի լիգայի ամենակշոտ թիմնա, էլի լավա, մեզանից լավը չկա, հումորի լիգայի ամենակշոտ թիմնա, էլի լավա, մեզանից լավը չկա, հումորի լիգայի ամենակշոտ թիմնա, Շնորհակալություն բոլորին, բեմում էր լիգայի ամենապոզիտիվ էլի լավա թիմը և իհարկե Հայկ Դուրգարյան! Շնորհակալություն! Էլի լավա, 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 էլի լ